Ներկայացում Գևորգ Պապոյան, համեցեք պարոն Պապոյան։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես կարծում եմ, նվազագույնը հնդիմության ներկայացուցիչները անկեղծ չեն, նվազագույնը։ Կարծում եմ նաև էական և մեծ չափով կեղծավորություն կա նրանց խոսքում, որովհետև Արցախը փրկելու համար երևի թե ճիշտ ժամանակը չէր 22 թվականի ապրիլ ամսին այս կազմով գնալ Արցախ։ Արցախը փրկելու բազմաթիվ ժամանակներ են եղել, բայց այս կազմով հիմնականում հակառակ ուղղությամբ են եկել։ Եվ Արցախի ինքնիշխանությունը և անվտանգությունը հենց այդ ժամանակ է դրվել կասկածի տակ։ Երևի թե ավելի անկեղծ կլինեն այս մարդիկ, եթե իրենց իրական շեֆերը, ինչպես տարիներ առաջ եկել են Արցախից, հիմա վերադառնան Արցախ և իրենց կոչած հայրենանվեր գործնեությունը այնտեղ ծավալեն և ոչ թե Երևանի կենտրոնից փրկեն Արցախը, ոչ թե իրենց շքեղ դղյակներից փրկեն Արցախը, այլ հենց Ստեփանակերտում փորձեն փրկել Արցախը։ Արցախի փրկության մասին այս մարդիկ պետք է մտածեին այն ժամանակ, երբ որ իրենց սեփական միջոցները և Ադրբեջանի ռազմական բյուջեն տարեկան աճում էր մի քանի զրոներով տոկոսներով, իսկ Հայաստանի Հանրապետության ռազմական բյուջեն աննշան տոկոսներով։ Այսինքն իրենց անձնական հարստությունը և Ադրբեջանի հարստությունը և ադրբեջանական բանակի հարստացումը ուղիղ համեմատական են եղել և այդ հարստացումը որևէ առնչություն չի ունեցել տասնամյակներ շարունակ Հայաստանի բանակի և Արցախի ու Հայաստանի քաղաքացիների սոցիալական և տնտեսական վիճակի հետ։ Այդ ժամանակ էլ պետք փրկել Արցախը և ոչ թե թալանել Արցախը ու Հայաստանը։ Սա շատ կարևոր է, կարծում եմ, արձանագրել և այս մարդկանց արածը այս պահին նվազագույնը կեղծավորություն է և այն գործողությունները նրանք, որոնք հիմա նրանք իրականացնում են, ես գնահատում եմ առաջին հերթին հենց ՀԿ Արցախյան, որովհետև այս գործողությունների արդյունքում միանշանակ Արցախը չի կարող շահել, այդ վտանգներ հնարավոր է լինեն։ Շնորհակալություն։